խմում էր, գալիս էր, ծեծում էր, հայհոյում էր, ծեր գտարեկան հասակում երեխեն, ծեծում էր երեխուն, ասում էր տարկցա դուրս, ասում էր դու ով ես որ խոսում ես, ես ինչ ուզեմ են էլ կանեմ, ճիշտն եկավ, ասեց երեխեն թոկաբոր, երեխեն գլխից հիվանդ, չար որակ երեխում ու չթուլադրվում որ օպերացիան, եթե որ անեմ երեխեն կմնա սեղանին, գնացել էր 5 լիտր սալեր կամ բերեր փեժն ու կբուծեր, իհադեմ բռնեք վեր երեխեն, ես մեծս բերեր ջուրը լծավրին երեխու, երեխու դեմքն վաբշե չկա, տունը լրի վառվա վ էր դերուսեն յագը, ուզում եմ որ բժիշկները ինձ չբուժեն, ես ինքս լավանամ։ Մոխիր դարձած դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։